Մենք եկել ենք արտերկրից ժամանած երկու եղբոր բանակի քեֆի։ Եկել են դրսից, որ հայրենիքի սահմանները պահեն։ Եկել են օտար ափերից, որ կլինի մարդ, ով իր ցանկությամբ ընտրություն ունենալու դեպքում նաև կընտրի ծառայելը։ Իրենց հայրենիքին ծառայելու։ Ոստանում եմ։ Ոստացած։ Շատ լավ օրինակ, գեղեցիկ օրինակ և հայրենասիրության դրսևորման ևս մեկ բարձրագույն ձև ու արժեք։ Տիկին։ Գրկեք, գրկեք։ Հիմա մուտք են գործում Չարենցավան, որտեղ արդեն 2-3 ժամ է հավաքվել են և բանակի քեֆ են անում մեր ընկերները։ Ահա, եկավ պահը Չարենցավան գալու։ Բարև Չարենցավան, մենք նորից ձեզ մոտ ենք և մեծ սիրով եկել ենք։ Եկել ենք գեղեցիկ ու իմաստավոր անակնկալ անելու։ Մենք եկել ենք արտերկրից ժամանած երկու եղբոր բանակի քեֆի։ Այո, նրանք եկել են օտար ափերից իրենց հայրենիքին ծառայելու։ Շատ լավ օրինակ, գեղեցիկ օրինակ և հայրենասիրության դրսևորման ևս մեկ բարձրագույն ձև ու արժեք։ Հիմա մուտք են գործում Չարենցավան, որտեղ արդեն 2-3 ժամ է հավաքվել են և բանակի քեֆ են անում մեր ընկերները, բարեկամները։ Հիմա կզանգեմ Վարդան, կխոսեմ մեր ընկերներ, բարեկամների հետ, որ հասկանանք ոնց են կազմակերպում ամեն ինչը։ Նրանք մեզ սպասում են։ Ընկերներ, հորիզոնում գեղեցիկ հայոց սարերն են։ Չարենցավան տանող ճանապարհը կարծես ամեն մետրը մտածված ու կառուցված լինի, որովհետև շատ գեղեցիկ է, կանաչապատ, լուսավոր, հուշարձաններ և իհարկե բնություն, որը շատ քիչ է հանդիպում։ Շատ քիչ քաղաքներ կան, որ մտնելուց այսպիսի գեղեցկություն կարող ես նկատել։ Իսկ Չարենցավանում դա առհասարակ խնդիր չէ։ Հիմա հասնում ենք եռագույնի վրա գրված Չարենցավանին, որտեղից միացնում ենք ձախ թարթիչը և մտնում Չարենցավան քաղաք, հենց բուն քաղաք ենք մտնում, տեսեք, առաջին շենքերն են երևում արդեն հորիզոնում։ Եվ իհարկե շատ լավ գազալցակայան, բենզալցակայան, որը վերջերս շատ ուժեղ ակցիա էր արել։ Ուղղակի մենք չհասանք այդ ակցիային, Վարդան, հիշում ես։ Բենզինի ակցիա էր, մենք չհասցրեցինք, ասաց պրծել է, հաջորդ անգամ բախտներդ կբերի։ Չարենցավանը ով է կարոտել։ Տեսեք, այս տեսքն ունի հենց այսօր, հունիսի 26-ին, երեկոյան ժամը 21:00։ Համ էլ մեր Porsche Cayenne-ի ոտախերով լինի Չարենցավան։ Առաջին անգամ հենց այս մեքենայով մենք եկանք Չարենցավան քաղաք։ Եվ հենց հիմա գնանք այնտեղ, հասկանանք ինչ ենք անում, ոնց ենք կազմակերպում, հա։ Հա։ Ախպեր, ես, կոնյակ, ճիշտ ես դու, բարեկամ, լավ, գնանք կոնյակի հետևից։ Մոռացել էի, Վարդան, մի խփի։ Դե ուրեմն գնանք։ Մենք պետք է կոնյակ վերցնենք, ընկերներ, մոռացել ենք կոնյակի մասին։ Պատկերացնում եք։ Ես նոր պատկերացրեցի, որ մոռացել ենք։ Սա Չարենցավանի բանուկ փողոցներից մեկն է, ճիշտ եմ, չէ՞ հիշում, Վարդան, այն որ երկու կողմերից խանութներ, բաներ, հեսա ծաղիկներ, մի հատ ազատ սանտիմետր չկա, սա խանութ է։ Այսինքն սա ինչ նշան է, որ ամենաաշխատող փողոցն է։ Ոնց որ մեր Եղեգնաձորում բազարի փողոցը, էլի, շուկայի փողոցը, շուկայի վերընթացը, բոյը, հա, շուկայի բոյը, այնտեղ, իսկ այստեղ չգիտեմ ինչ է այս փողոցի անունը, բայց մոտավորապես նմանատիպ համեմատություն։ Ուղղակի Չարենցավանի շատ երկար է, էլի, մեր 2 մետր է, մի հատ գազ ես տալի, պրծնում է։ Միթե այդպես չի, Վարդան։ Մի խոսքով գնանք սաֆարի, հա։ Գնանք սաֆարի, հա։ Հա, հիմա էլ զանգում է։ Ախպերս, ես մտա մի հատ Չարենցավանը նկարեմ, կոնյակ վերցնեմ գամ։ Հա, հա, եղբայրս, խնդիր չեմ տեսնում, ոչ մի խնդիր։ Լավ, լավ։ Ընկերներ, Չարենցավանի կենտրոնական շրջանաձև երթևեկությունն է, որը ոչ միշտ է շրջանաձև դառնում, ուղղակի ով ոնց հասցրեց, այդպես մտավ։ Վարդան, ինչ-որ ծուխ եմ նկատում այդ մեր ավտոյից, հա։ Աշկս վախացրել է այս տեխնիկան, գիտես։ Զիլի հետևը զիլ ձևի կկանգնենք ու կիջնենք։ Լավ, կան հեչ էլ զիլի հետևը չկայնենք, այստեղ կանգնենք, չէ՞։ Այստեղ սիրուն կանգնենք, բարեկամ։ Գնում ենք Safari Market, որից հետո կգնանք Safari Hall, Safari ռեստորան, չէ՞։ Չկա որ կնոջ անունն էլ на всякий, կհիշեմ, կհիշեմ, չէ՞։ Լիաննա։ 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 Լիաննա, Լիլիթ, Լիլիթ Լիաննա։ Ուրեմն, հիմա ելնենք վերև, մնացածը կազմակերպենք, լավ։ Միշտ մենք բարձրանում ենք, ես սկսեմ խոսել, թե ինչ է այսօր այստեղ կատարվում։ Ես մի փոքր ասեցի, որ ունենք քաջեր արտերկրից ժամանած, ովքեր ընտրել են գան ու ծառայեն հայրենի բանակում, զուլվեն հայոց ազգին։ Տղերքը ընդ են ծնվել մեծացել, տղերքը ընդ են ծնվել մեծացել հրաշքն ու Նարեկը։ Ծնվել են, առաջի դասան գնացել են, Հայրենասիրության լուրջ դրսևորում։ Թամադային ասեմ, որ երաժշտությունը բանանի, հայտարարի դու արդեն մտես։ Թամադան դուրս գա։ Դու թամադան գա խոսանք էլի, իրան չասես ինչը ինչոց ա, թող պրոստը ասի անակնկալ կա։ Բարև ձեզ։ Հարգանքներս։ Էս ինչ խառնասն է, ուր ենք եթում։ Հրաչ ու Նարեկ, այսօրվա մեր բանակ գնացող անուշ ախպերները։ եմ տելևիզորով։ Այդ ես եմ եկել եմ, հա, էլ եկել եմ։ Գիտես որտեղ էի։ Հա։ Որտեղ էի, որ աշտարակից գալիս ես, որ թեքում ես դեպի Էդմիստան։ Նոր Հաճն։ Հա, չէ, Նոր Հաճն չէ։ Հա։ Բարև ախպեր։ Եկել են Նարեկն ու Հրաչը։ Չնայած այն բանին, որ ընտրություն ունեին չգալու, եկել են, որ ծառայեն Հայաստանի զինված ուժերում, հզորանան եւ հզորացնեն իրենց հայրենիքը։ Իսկ մենք հիմա անակնկալ ենք անելու մեր արծիվներին, Հրաչ ու Նարեկ։ Ուրախացնելու ենք նրանց, քանի որ նրանք արժանի են։ Բարև ձեզ, ո՞նց եք, լավ եք։ Հնդիր։ Եթե Սաֆարի հոլում ենք, արդեն լավ ենք։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Ո՞նց ես։ Լավ եմ, լավ, փառք Աստծո։ Իսկ աղա արդեն մեզ են կանչում, Վարդան։ Ինձ թվում է արդեն հայտարարում է։ Արա հոգնել եմ ախպերս։ Գնամ ես ախպեր, գնամ Ռուսաստան։ Բարև ձեզ։ Հա, ես եմ, եկել եմ հիմա աստե տենանք, երբ կթողեն մտնեմ ներս։ Բարև ձեզ։ Բանը էլի, ասի մտնենք ներս, սպասում։ Թամադին ասեմ։ Չէ, չէ, ինքը երևի կասի, չգիտեմ, սպասում ենք։ Ինչ ա։ Արման ա, Արման ջան, հաճելի ա, ես Ստեփանն եմ, եկել ենք անակնկալ անենք։ Հազար բարին, ախպերս։ Հարգանքներս։ Ոնց ենք անում, ինչ ա քեզի պետք։ Ախպեր, ասում ես անակնկալ կա, մտնում եմ, խոսափողը տալիս է, սկսում եմ խոսալ от души։ Պայմանավորվեցինք։ Էս երգից հետո։ Հա, դե երգի վաղ չի լի մտնել։ Դե կարա շարունակեր։ Հա։ Այ մարև։ Դե բան ար, էլի, սես։ Շարունակի նախ։ Չէ, ասա այն որ երգը էս պրստի երգի վերջեր էլի, հա, դու սկսես, հա։ Դու ասա այն ջրածին արժի օգտագործել։ Հա, ախպեր, սեսա ես էլ եմ դնելու։ Թազա գցած նյութը։ Ես էլ եմ դնելու էդի, հա։ Դրա խաթր Porsche եմ առել։ Всё, դե ախպերս, ես Հա, դու գնա, всё, հա։ Ախպեր, ժողովուրդը Չարենցավանից են, չէ՞ սա։ Լուսակերտից։ Հա։ Լուսակերտից։ Լուսակերտ, Լուսակերտն ա եկել Չարենցավան քեֆանի։ Հազար բարի։ Լավ, Անուշ ախպեր, դու լավ ելնես, հազար բարի, ախպերս։ Ես TikTok-ով հետևում։ Հա, այդ ես եմ, ախպեր, հա։ Ապրես, ախպերս, լավ եմ, լավ, ստե եկել ենք լավ առիթ անցկացնել։ Լավ կլիներ, որ հյուրերի համար մի նստելու տեղ ելներ, դրա համար հենվել ենք, էլի։ Պատկերացնում ես, Լի սիրուն զարդանախշա։ Շնորհակալ եմ բարեկամս։ Շատ ուժեղ էր։ Լուսակերտ, բարև ձեզ, մեր լավ բարձր լուսավոր ծափեր տվեք, ուր են մեր Հրաչը և Նարեկը, ուր են նրանք, մեր հերոսները, հզորները, ուր են, եկեք, եկեք, մեր օրինակելի հայ զավակներ, ովքեր եկել են դրսից, որ հայրենիքի սահմանները պահեն։ Որ մնա կանգուն ու անպահ, հայ զինվոր ես, մայրդ քեզնով է հապաղ, մնա Էլ ով էդպես մտածում։ Դե ծափեր տվեք բարձր մեր հերոսների համար, մեր ուժեղ տղեկի, ձեր արածը արդեն էս պահից սկսած, արդեն հաղթանակած զինվորի քայլեր են, հալալա ձեզ։ Որովհետև վերջին տարիներին մեր ազգը այնքան դժվարություններ տեսավ բանակի հետ կապված, որ դժվար էր պատկերացնելը, որ կլինի մարդ, ով իր ցանկությամբ ընտրություն ունենալու դեպքում նաև կընտրի ծառայելը։ Ապրեք, Նարեկ ու Հրաչ, ո՞վ է Հրաչը։ Հրաչ, Նարեկ։ Ապրեք, որ եկել եք։ Շնորհակալ ենք մենք բոլորովս ձեզանից։ Մի հատ ձեր ձեռքները սեղմեմ։ Մի րոպե։ Նորից ետ դառնայ, չտխրես դու մայրի անուշ ու բարի, մեծացրել ես արծիվ զավակ դու արի, չհաղթի նա։ Միանգամից երկու ձեռ եմ սեղմել, շատ լավ էր, երկու լավ տղու, ուժեղ տղու ձեռ։ Հիմա, ընկերներ, եկեք սկսենք մեր գեղեցիկ արարողակարգը, մենք բերել ենք ձեզ հատուկ խորհրդանշական նվեր։ Մոռացա, Նարեկ, Նարեկ, Նարեկ հələ բացի։ Բերել ենք կոնյակ մեր հերոս տղերքին, որ բարով գնան ծառային 2 տարի ու վերադառնան, այս կոնյակը բացենք։ Իսկ կոնյակը հատուկ կոնյակ է, երկուսի նկարով։ Բայց շատ լուռ ու ուշադիր եք լսում։ Ինչ այլ են, չի ծափեր չեք տալիս։ Լուսակերտը տես չի լինի, ծափեր տվեք բարձր, չէ՞ որ շատ ուժեղ առիթ է այսօր մեր առիթը։ Տղերք, նկատեցիք, չէ՞, ծաղիկ եմ բերել։ Ծաղիկ եմ բերել, որովհետև մենք շատ կարևոր առյուծ ծնած մայրիկի պետք է ծաղիկներ փոխանցենք ու հենց դուք եք փոխանցելու մայրիկին ծաղիկներ։ Լիլիթ քույրիկ, ո՞ւր եք, որտեղ եք, ձեզ ենք հրավիրում, ծափերով էլի, որովհետև իրանց դաստիարակած սնած տղաներն են, որ որոշել են գան հայրենիքի սահմանները պահելու։ Զոր է ու թանկ է, սահմանին կանգնած զինվորը անվախ է, հայրենի Չելու են, որովհետև դուք իսկապես հերոս ծնած դաստիարակած մայր եք ու հերոսներս տեղ կանգնած են։ Իրանց քայլը արդեն հերոսություն է։ Հիմա ո՞նց անենք, որ երկուսով մի հատ մայրիկին լավ ամուր գրկեք։ Մաման գիտեք, չէ՞ ինչքան է ձեզ կարոտելու, ամենաշատը, ամենաշատն է հուզվելու։ Նարեկ, էլի քեզ եմ տալի, բայց հիմա տուր չէ, տուր Հրաչին, տես չի լի, ախպեր։ Հիմա հենց որ նվիրի, հենց որ նվիրի, չէ, երկուսով կգրկեք, երկուսով ձիգ-ձիգ մամային կգրկեք։ Խոստանում եք, չէ, որ համբերատար ու հպարտությամբ սպասելու եք ձեր զավակներին։ Խոստանում եմ։ Խոստացա, ծափեր տվեք։ Հա, հիմա ես պատրաստվում եմ, որ ծաղիկ նվիրելը լավ լինի, հա։ Դու էլ գնա այն կողմ կայնի մամայի։ Տես երկու թևերի պես կանգնեք իրա կողքին ու ես վստահ եմ, որ 2 տարի հետո դուք էլի գալու եք, այդպես մամային գրկեք։ Հիմա ծաղիկները նվիրեք, ծաղիկները նվիրեք ու փաթաթվեք։ Զինվոր բարի տանը տեսնեմ լիանամ, մի համբույր տա, համբույրիցը ջերմանամ, անուշ անուշ գրկեմ բալից խենթանամ։ Տղաս Աստված օրհնե քո կյանք, քո շենը տուն, մայրդ գիշեր ուզում կաղոթ է արթուն, մնա հզոր, մնա կանգուն ու անպահ, հայ զինվոր ես, մայրդ քեզնով է հպարտ, մնա հզոր, մնա կանգուն ու Ծափերը շատ լավ բարձր է, լուսակերտցիները լավ ծափեր են տալիս։ Շատ ուժեղ է, շնորհակալ եմ ձեզանից։ Իսկ հիմա ուզում եմ այս գեղեցիկ եռյակի մոտ հրավիրեմ, այս եռյակը ստեղծողին ի վերջո։ Մեր Գրիգոր եղբորը։ Գրիգոր, Գրիգոր, ուր ես։ Ուր ա։ Հլեն դե նստել ա, սպասում ա։ Արի քո գեղեցիկ ընտանիքի մոտ, որովհետև ի վերջո քո դաստիարակությունը, քո հայի տեսակն է, որ այս ամեն ինչը ստեղծվեց։ Լավ լինեք, առողջ լինեք և նաև շնորհավորում եմ ձեր Սուրբ Մկրտության օրը։ Բարով եք ծնվել հոգևոր աշխարհում և ունեք դուք կնքահայր, ով մարդ չի, սրբությունը, և իհարկե ունենք քավոր կին, անունը Լիաննա, Լիաննա, ուր եք։ Ձեզ էլ ենք հրավիրում, որ մեր տղերքը հիմա էլի Հրաչին չտամ, Նարեկ ջան, էս է դու, քավոր կնոջը, թող գա նոր, էլի, թող գա, եկեք, եկեք։ Որ էս ուժեղ տղաներին դարձաք քավոր կին։ Դե ընկերներ, ձեզ բարձր տրամադրություն, բարի ժամանց Լուսակերտ, մենք գնում ենք, լքում ենք Չարենցավանը, հա, ձեզ լավ օր։ Դե վերջին ծափերը, շնորհակալ եմ։ Բարձր ծափ Ստեփան Մարգարյան, մեր ընկերը, ինչպես նշեցի, ամեն ժամանակ իր ներկայությամբ բոլորիս։ Այո, այո։ Անակնկալներ է։ Մի հատ նստենք կոֆե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր այցելության։ Հաջողություն, հաջողություն ձեզ։ Հատ կոֆե մոֆե անենք։ Ախպերս, չէ, պիտի գնամ էլի։ Պետք պիտի գնամ, վաղ թե ուշ։ Ախպերս։